Նախագահ Սերժ Սարգսյանի Հնդկաստանի Հանրապետություն աշխատանքային այցի առաջին օրն ավարտվել է երեկոյան հայկական համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմամբ։ Այս մասին տեղեկացնում է նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունը։ Հանդիպան ընթացքում նախագահ Սարգսյանը պատասխանել է նաև համայնքի ներկայացուցիչներին հետաքրքրող հարցերին, լսել նրանց հաջողության պատմությունները, խնդիրները դրանց լուծման հարցում, հայրենիքից ակնկալիքները, ինչպես նաև համայնքային կյանքում նրանց գործունեության մասին։ Համայնքի ներկայացուցիչների խնդրանքով նախագահ Սարգսյանը ներկայացրել է Հնդկաստանի բարձր ղեկավարության հետ այսօր իր ունեցած հանդիպումների ժամանակ քննարկված հարցերն ու ձեռք բերված պայմանավորվածությունները, որոնք միտված են առավել ամրապնդելու երկու բարեկամ երկրների և ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված կապերը։ Նախագահ Սերժ Սարգսյանը ուրախությամբ է արձանագրել, որ Հնդկաստանում Հայաստանի դեսպանության հետ իր ջանքերն է միավորում նաև Պատվո Հյուպատոս Շիվ Կումար Իշվարանը և հույս է հայտնել, որ նրանց համատեղ ձեռնարկները արգասաբեր կլինեն։ Ուզբեկստան կատարած այցի շրջանակում Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը հանդիպել է երկրի նախագահի հետ, տեղեկացնում է կառավարության մամուլի ծառայությունը։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Կարեն Կարապետյանն ընդգծել է երկու պետությունների միջև արկա ներուժի ու փոխգործակցության հնարավորությունների լիարժեք օգտագործման անհրաժեշտությունը։ Կողմերը հատկապես շեշտել են առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման կարևորությունը, այդ համատեքստում ընդգծելով համատեղ միջկառավարական հանձնաժողովի ստեղծումն ու արդյունավետ գործունեության ծավալումը։ Անդրադարձ է կատարվել նաև գյուղատնտեսության, զբոսաշրջության ու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում փոխգործակցության հարցերին։ Ապրելու համար աշխատանք է պետք, իսկ աշխատատեղ ստեղծողները փնտրում են անվտանգ պայմաններ։ Տավուշի մարզի սամանային բնակավայրերում բնակչությունը մեծամասամբ կտրված է քաղաքներից։ Հիմնական ապրուստի միջոցը փորձում են հայթայթել տեղում։ Հողի մշակումը վտանգավոր է, հակառակորդը մշտապես հսկողության տակ է պահում մշակվող հողերը։ Արդեն 5 տարի է Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը Տավուշի սամանային գյուղերում տնտեսական ծրագրեր է իրականացնում։ Տնետուն այցերի և ուսումնասիրությունների արդյունքում փորձել են պարզել, ինչպիսի հնարավորություններ ունեն ընտանիքները, որպիսի համապատասխան աջակցություն տրամադրվի։ Որ շուրջ 50 ընտանիքներ երկու գյուղերից, Դովեղ և Այգեպար, այս տարի հնարավորություն ստացան տարբեր ծրագրեր իրականացնելու տնտեսական, որոնք ի վերջո թույլ կտան իրենց գոնե 10%-ով բարձրացնել իրենց եկամտի հնարավորությունը։ Արամ Այսմարդանյանն Այգեպարի բնակիչ է, Կարմիր խաչի աջակցությամբ սալիկների փոքրիկ արդադրամաս է հիմնել։ Աշտեն հասցրել են պատվերներ ընդունել, որոնցով սալապատել են գյուղի մանկապարտեզի ու դպրոցի բակերը։ Օգնել է, մշակ են գարել, ես բան են գարել, վիլբրաչ եմ։ Դե պատվերներն առայժմ լելն արել ենք, ես էլ պատվեր արածա, որ պետիկյան տանեն։ Մարինե Գյուրջինյանն էլ աշխատում է գյուղի դպրոցում, բայց մանկավարժի աշխատավարձով ընտանիք պահել չի կարող։ Կարիքների գնահատում են կատարել ու հավանության աժանացրել նրա խանութ հիմնելու գաղափարը։ Մենակ ես եմ աշխատում իմ ընտանիքում ու կողմնակի մի փոքր եկամուտ, որտեղ իմ աշխատավարձուս չի աշխատավարձը իմ Հայաստան շատ ցածր է։ Իսկ ես որ ասեմ գումար եմ հետ գցում, ես իմ ինչեր եմ, պարզապես իմ օրվա կոմունալն եմ փակում, իմ հացի փող այսպես ասած։ Նույն միջազգային Կարմիր խաչի գրասենյակը սոցիալական բեռը թեթևացնելու նպատակով կենդանիներ է տվել այն ընտանիքներին, որոնք ի վիճակի չեն բիզնես իրականացնել։ Կարմիր խաչի օգնությամբ ձեռք ենք վերել հավ, խոս, այդունք ենք պահում ենք հիմնականում ապրելու մեր, ոնց ասած, մեր կարիք հոգսալու։ 3 հատ խոզ են տվել մեր 80-ատ հավ են գնել։ Սրան զուգահեռ սամանային Այգեպարում պատրաստ են նախկին գործարանների տարածքները անհատույց տրամադրել նոր աշխատատեղեր ստեղծելու համար։ Համայնքի ղեկավարն է այդ մասին հայտարարում։ Ծաղուտի գործարան տարածքը գտնում է համայնքի ներսում, բնակավայրում։ Այնտեղ եթե ցանկություն ունեցող կլինի, ուզեն աշխատատեղի ստեղծելու տարածքը կա, խնդրեմ, ընդունում ենք, դողան մեր ով ցանկությունի սահմանամերձ գյուղի բնակիչներին աշխատատեղերով օգնի, մենք պատրաստ ենք օգնենք, ընդունենք, տարածնել, տրամադրենք։ Սահմանամերձ համայնքներից բնակիչների ներքին միգրացիան կանխելու համար նրանց զբաղվածության ապահովումը նաև ռազմաքաղաքական նշանակություն ունի։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից, Տավուշ։ <Sess->
Հոկտեմբերի 29-ից նոյեմբերի 4-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում իրադրությունը եղել է հարաբերական հանգիստ, տեղեկացնում է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Նշված ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է հրաձգային զինատեսակներից, հայդիրկապահների ուղղությամբ արձակելով շուրջ 1500 կրակոց։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխանատվողություններից և անհրաժեշտ քայլեր ձեռնարկել մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու համար։ Ֆրանսիայի ռազմավարական հետազոտությունների կենտրոնի փորձագետ Գայց Մինասյանի խոսքով Հայաստանը պետք է օգտագործի Թեհրանում կայացած Պուտին-Ալիև-Ռուհանի հանդիպումից հետո հնչած հայտարարություններն այլ հարթակում։ Ադրբեջանը համաձայնել է, հակամարտությունները պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով։ Նա թերթերի ձրույցում նշել է, որ ադրբեջանցիների համար բարձր գին չէր խոստովանել, որ պատրաստ են հիմնախնդիրը լուծել խաղաղ ճանապարհով, քանի որ կան տնտեսական հարցեր, քանի որ իր Ռուսաստանի և Իրանի կողքը հայտնվել է նրան հեղինակություն է բերում։ Ադրբեջանը չի էլ կարող դեմ լինել Ռուսաստանի և Իրանի նախագահ ներին պետք է համաձայնվեր, որ պատրաստ է հիմնախնդիրը լուծել խաղաղ ճանապարհով, քանի որ Ադրբեջանի համար կարևոր էր այդ հանդիպմանը ներկա լինել, որովհետև իր դերակատարությունը երկու գերտերությունների նախագահների մոտ մեծանում է։ Հատկապես պետք է հաշվի առնել Ադրբեջանի հետ վերջին ամիսներին տեղ ունեցածը, կոռուպցիոն սկանդալները, եվրոպացի չինովնիկներին կաշառելը եւ այլն, ասել է նա, նշելով, որ այդպես Ադրբեջանը կարծես նաեւ արևմուտքին է պատասխանում, որ ավելի լավ հարաբերություններ ունի Իրանի եւ Ռուսաստանի, քան նրանց հետ։ 4 սննդից անցում տակ կերակուրների 2018-ից Շիրակի մարզի բոլոր դպրոցներում կփոխվի սննդի կազմակերպման կարգը։ ՄԱԿ-ի համաշխարհային պարանի ծրագրից անցում կկատարվի դեպի կայուն դպրոցական սնունդ ծրագրին։ Կայուն դպրոցական սնունդ ծրագիրը Հայաստանում իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության և ՄԱԿ-ի պարենի համաշխարհային ծրագրի կողմից Ռուսաստանի Դաշնության կառավարության ֆինանսավորմամբ։ Նախատեսվում է ծրագրի աստիճանաբար փոխանցում Հայաստանի Հանրապետության կառավարությանը որպես ազգային ծրագրի պատասխանատվություն։ 4 մարզում արդեն ներդրված է մեխանիզմը։ Արարատը, Վայոց, Ձորոս, Սյունիքն ու Տավուշն արդեն ՄԱԿ-ից ոչինչ չեն ստանում։ Թեղուտի դպրոցում ծրագրի արդյունքից զգոհ են և Խոհանոցն է վերանորոգվել և համապատասխան գույք են ստացել։ Հիմնել ենք այս ծրագրի շրջանակներում դպրոցամերձ այգի, որտեղ երեխաները և դասաժամերին պրակտիկ աշխատանք են կատարում և այդ ողջ սնունդը մտնում է ճաշարան, տրամադրվում է երեխաներին։ Գալիք տարվանի Շիրակի մարզը կմիանաց ծրագրին սննդի փոխարեն գումար կստանա, որով էլ կազմակերպվելու է առաջինի 4 դասարանների աշակերտների սնուցումը։ Բյուջեից տրամադրվելու է 140 դրամ, որից 120 դրամը նախատեսվում է երեխաների սննդի ձեռքբերման համար, 20 դրամը կազմակերպական ծախսերի համար։ Աշխատանքներն այսօրվանից են սկսել, վերապատրաստվում են դպրոցների տնօրեններն ու խոհարարները առաջինները սովորում են, թե ինչպես են տնօրինելու աշակերտների թվով փոխանցվելի գումարները, խոհարարներն էլ սովորում են, թե ինչպես պետք է բազմազան և սննդարար ուտելիք պատրաստեն։ Վերապատրաստել ենք 149 դպրոցների տնօրենների և խոհարարների, այսինքն մոտ 300 հոգի վերապատրաստվել են։ Գումարն անմիջապես դպրոցի տնօրենությանն է փոխանցվելու և վերջին սե որոշելու, թե ումից ու ինչ սնունդ է գնելու։ Կարևոր նախապայման է տեղի արտադրողին չանտեսելը։ ՄԱԿ-ի համաշխարհային պարենի ծրագրով դպրոցներին տրվում է ցորենի այլուր, ոսպ, բրինձ, բուսայով հնդկաձավար մակարոն։ Այս նոր ծրագիրը 20 սննդատեսակի պահանջ ունի, ամեն ինչ լինելու է թարմ, տաք ճաշը կարևոր պահանջների թվում է։ Նաև նախատեսում ենք տպագրել, արդեն պատրաստ է տպագրության համար դպրոցական օրինակելի մենյուն, որտեղ բազմաթիվ ճաշատեսակներ կան, որոնք հնարավոր է պատրաստել տարբեր բյուջեով։ Նվազագույնը արդեն նշեցի, 120 դրամով, առավելագույնը ծնողական ներդրումները հաշվի առնելով 500 դրամով կամ 600 դրամով։ Հանդիպան ընթացքում նաև հստակեցվեց մեկ խնդիր, որը մի քանի տարի առաջ առավել ակտուալ էր, քան հիմա, կապված դպրոցներին մատակարարվող, մասնավորապես հացի մեջ առկա ֆոլաթթվի և այլ հավելումների հետ։ Այո, ալյուր եղել է հարուստացված 2 տարի առաջ։ Ինչով է հարուստացած։ Երկաթուի սուլֆատով, ես գիտահավ վիտամիններով և միներալներով։ Դա ֆոլատուտունն էլ հետը կազմել է։ Քննարկումը, որ եղավ և հասավ մինչև ազգային ժողով, դրանից հետո որևէ հարստացված սննդամթերք, պարենամթերք Հայաստանի Հանրապետություն չի ներկրվել և դպրոցներում հարստացված սննդամթերք, վիտամինային հավելուկներով սննդամթերք չի բաժանվել և չի տրվել։ Արմեն Հիմինասյան, Տիգրան Գասաբյան, նորագից։
Նոյեմբերի 5-ին տեղականքնակառավարման մարմինների ընտրություններին առաջադրված թեկնածուներին այսօր քարոշչություն իրականացնելն օրենքով արգելված է, այսօր լրության օր է։ Հիշեցնենք, որ այս կիրակի տեղականքնակառավարման մարմինների ընտրություններ տեղի ունենան Հանրապետության 69 համայնքներում, որոնցից 3-ում կանցկացվեն համայնքի ղեկավարի արտահերթ ընտրություններ, իսկ 34-ը խոշորացված համայնքներ են։ Համայնքներից 15-ում կայանալու են միայն համայնքի ղեկավարի ընտրություններ, որոնցից 3-ում արտահերթ, 17 համայնքում միայն ավագանու անդամի, իսկ 37 համայնքում միաժամանակ կանցկացվեն են համայնքի ղեկավարի և ավագանու անդամի ընտրություններ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին համայնքի ղեկավար ընտրող 52 համայնքներից 26-ում քվեարկելու է մեկական թեկնածու, 13 համայնքում երկուական թեկնածու, 5 համայնքում երեկական թեկնածու, 3 համայնքում 4-ական թեկնածու, 1 համայնքում 5 թեկնածու և 2 համայնքում 6-ական թեկնածու։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունում այսօր նոյեմբերի 4-ին ժամը 4:59-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Շիրակի մարզի Գյումրի քաղաքի մաքսատան դիմաց տեղի ունեցել ավտովթար կանտուժացներ, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ, պարզվել է, որ Խորենացի փողոցի թիվ 21 հասցեի մոտակայքում Mercedes-Benz E-Magnish-ի ավտոմեքենան վարորդ Ռուսաստան Դաշնության քաղաքացի 21-ամյա Ալեքսանդր Ռախմանովիչը ավտոմեքենայով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և մխրճվել ճանապարհի թույլատրելի հատվածում անված դավ մագնիշի կծորդիչով բեռնատարի մեջ։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը Ալեքսանդր Ռախմանովիչը Mercedes-Benz E-Magnish-ի ավտոմեքենայի ուղևորներ 24-ամյա Լիլիթ Մ-ին և 25-ամյա Լուսինե Բ-ին դուրս է բերել ավտոմեքենայից և տեղափոխել Գյումրի բժշկական կենտրոն։ Լուսինե Բ-ն հոսպիտալացման ճանապարհին մահացել է, իսկ Լիլիթ Մ-ի առողջական վիճակը բժիշկները գնահատել են ծանր։ Որքանով է կարևոր քոուչինգը և թե ինչ մեթոդներ կիրառելով կարելի է հասնել գործնական և անձնական կատարելությանը։ Այս թեմայի շուրջ տեխնոուրբաթի շրջանակներում խոսեց 8-18 խորհրդատվական ընկերության հիմնադիր Նանա Հովանիսյանը։ Նա ներկայացրեց, թե ինչ է քոուչինգը, որտեղից է ծագել և ինչ արդյունքների կարելի է հասնել այդ մեթոդով։ Արդյունքը իմ համար որպես, հա, այստեղ ելույթ ունեցավ այսպես ասած, կլինի, որ ձեզնից ոմանք քույրը հետաքրքրվեն դրանով, որովհետև ես ինքսին կյանքի վրա եմ, իմ համգործնական կյանքի, համանձնական կյանքի վրա ազդեցությունն եմ զգացել, ու նպատակը սինարավորինս շատ մարդու այդ որքի մասին պատմել։ Կոուչինգը անձնական և մասնագիտական ներուժը բացահայտելու միջոց է։ Կյանքում կան վախեր, որոնք դժվար է հաղթահարել։ Ինչպես նշում է Նանա Հովանիսյանը, նույնիսկ խոշոր կազմակերպություններն ունեն այդ վախերը և ապագան չնախագծելու բացասական կողմերը։ Շատ ու շատ բաների են հասել, բայց երբ որ սկսում ես հարցեր տալ, հասկանում ես, որ այդքան էլ լավ չի մտածել իր ապագա տեսլականի մասին, այդքան էլ լավ չի պատկերացնում, օրինակ 3 տարի հետո որտեղ է լինելու։ Ոլորտներից մեկը ու իրականում քոուչինգում դրանք նույնիսկ վախեր են կոչվում։ Կան մեթոդներ, որոնք օգնում են ապագան որոշչապով կառուցելու հարցում։ Պետք է դրական տրամադրվել և մտածել, որ 1 տարի հետո ամեն ինչ հիանալի է լինելու։ Քոուչինգում այդ ամենը տեղի է ունենում քայլերով։ Դուք միա ձեզ վիզուալ կամ չեմ զգում եք, կամ մարդիկ կան վիզուալ են, մարդիկ կան աուդիալ են, մարդիկ կան կինեսթետիկ են, ավելի զգում են իրանց, հա, ոնց որ ձեզ ավելի հարմար է։ Պատկերացրեք ձեզ 2018-ի նոյեմբերի 3-ին իրա ամենալավ հնարավոր ձևով։ Մեկը պատկերացնում եք, չէ՞, մի վախեցեք երազել, երազեք։ Քոուչինգն արվեստ է, որը նպաստում է անձի զարգացմանը։ Այն ցակել է անգլերեն քոաչ բարից, որը նշանակում է ուղղորդել, վարժեցնել, ներշնչել, քանզի վերջինիս արմատները մարզական ոլորտից են և հիմնվում են դրական, իմացական, ինչպես նաև կազմակերպչական հոգեբանության վրա։ Արման Գևորքյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Հայաստանում այսօր նշվում է սոցիալական աշխատողի օրը, 2009-ի սկզբին Հայաստանի կառավարությունը հայտնել է նոր տոնի սոցիալական աշխատողի օրվա մասին, որը նշվելու է նոյեմբերի 4-ին։ Միաժամանակ սոցիալական աշխատողի հարցերով նախարարությունը տեղեկացրել է, որ նոր տոնը նշելու են Հայաստանի մոտ 44,000 աշխատողներ։ Կառավարության որոշման մեջ ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր ստեղծման օրվանից 1918 թվականից զբաղվել է սոցիալական բարդագույն խնդիրների, աղքատության, սովի, բազմատիվ փախստականների ու որբերի, զանգվածային հիվանդացության ու մահերի։ Իրավիճակը կարելի էր հարթել միայն բոլոր ուժերի համախմբումով, ճշգրիտ ու հետևողական սոցիալական քաղաքականության անցկացումով։ Դեռ 1918 թվականի նոյեմբերի 4-ին առաջին Հանրապետության կոալիցիոն կառավարությունը ձևավորել էր հանրային հարցերով նախարարություն, ինչով էլ հիմք էր դրվել բնակչության սոցիալական պաշտպանության պետական քաղաքականությանը, ասվում է կառավարության որոշման մեջ։
Երկրաշարժի ամբողջական պատկերի նկարագրության փորձ, որն ինչ-որ տեղ չի հասել այնտեղ, որտեղ պետք էր, որպես գեղարվեստական արժեք բարձր գնահատելով հեղինակի ստեղծագործությունը, գրողների միության Շիրակի մարզային բաժանմունքի ղեկավար Անդրանիկ Կարապետյանն այսպես բնորոշեց Լենինական Կումայրի Գյումրի վիպակը. Ես կարծում եմ, որ երկրաշարժին անդրադարձողը պետք է այդ երկրաշարժի ամբողջ ծանրությունը իր վրա զգացած լինի։ Իսկ մայրաքաղաքում ապրած մարդը, որը այդ պահին ընդամենը 5-6 բալն է տեսել երկրաշարժի ու իրեն 7 բալանոց գեղարվեստական գործը կբավարարի գուցե, բայց մենք, որ տեսել ենք 11 բալանոց երկրաշարժ, մեզ հաստատ չի բավարարի։ Վիպակը ներկայացնում է դեկտեմբերի 7-ին հաջորդող տժնդակ այն օրերի նկարագրությունը, որի մասին հիշողությունները դեռ երկար ժամանակ կմնան երկրաշարժ տեսած ցանկացած գյումրեցու ապրումներում։ Ալիս Հովանիսյանը կարճ ժամանակ է ապրել Գյումրիում, բայց լինելով մայրաքաղաքում չի հեռացել իր արմատներից և սեփական ապրումներն ու զգացողությունները հայրենի ծննդավայրի հանդեպ, արտահայտել է իր ստեղծագործություններում։ Միանշանակ վիպակը գնահատվել չի կարող, քանի որ յուրականչյուրս մեր երկրաշարժը ունեցանք, մեր կորուստները, մեր հիշողությունը, ստեղծագործությունը արժանի է սևեռուն ուշադրության։ Ըստ գրաքննադատների վիպակը մասամբ վավերագրական է, և եթե անգամ հերոսների անունները փոխված են, ապա երևույթները մեկը մյուսին հաջորդած ծանր ու ցավագին իրադարձություններն իհարկե իրական են, բայց երկրաշարժից անմիջապես հետո գյումրեցու հոգեբանությունը բոլորովին այլ էր, քան նկարագրված է վիպակում, կարծում է Անդրանիկ Կարապետյանը։ Իմացել է երկրաշարժի մասին, ինքը Երևանում է, գլխավոր հերոսը Մոգուճը, գալիս է Գյումրի ու փոխանակ գնա իր կնոջը, իր երեխաներին հանդիպելու, իր ծնողներին հանդիպելու, որոնք նույն տան մեջ են, ինքը թողնում գնում է իր առաջին եթերային սիրո մոտ։ Դա ես բնական չեմ համարում, որովհետև ինքս անցել եմ այդ երկրաշարժի պահին, փլատակներից դուրս եմ եկել ու գիտեմ, որ առաջին բանը, որ մտածում ես, քո ընտանիքն է, Գյումրեցու համար սրբագույնը իր ընտանիքն է։ Ընդունելով քննադատությունը, հեղինակը սակայն հորդորում է ընթերցողին մինչև վերջ կարդալ ստեղծագործությունը, որտեղ կերպարները գյումրեցու տարբեր տեսակներ են ներկայացնում։ Դու ճիշտ ես ասում, իհարկե դա անբնական բան է, բայց դու մոռանում ես, որ դա Մոգուճն է, իսկ այնտեղ կա մի ուրիշ կերպար, Սահակը, հենց այն մարդն է, որ հենց մտավ Գյումրի, առաջին հերթին իր ընտանիքի մոտ գնաց, այսինքն սրանք տարբեր խարակտերներ են, տարբեր մարդիկ են։ Որևէ մեկը չի կարող դես անել։ Կարծում ես ոչ թե կարող դստար է։ Մենք այդ ենք, մենք ունի շատ լավ կողմեր, մենք ֆանտաստիկ ենք մեր բոլոր և լավ և վատ կողմերով։ Գյումրեցու վատն էլ է ֆանտաստիկ, լավն էլ է ֆանտաստիկ։ Վիպակն առաջին անգամ հեղինակի դարձ նավահանգիստ գրքում տեղ գտնելուց հետո երկրորդ անգամ տպագրվել է, օղակը փրկվում է ժողովածուի մեջ, իսկ երրորդ անգամ արդեն վերահրատարակվեց որպես առանձին գիրք։ Մարինե Թերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Վրաստանի խորհրդարանն անցնում է 2017 թվականի հոկտեմբերի 13-ին ընդունված նոր սահմանադրության ուղումներին վերաբերող աշխատանքների։ Այս մասին հայտնում է Գրուզիա Online-ը, համապատասխան օրինագիծը նախաձեռնվել էր նոյեմբերի 2-ին խորհրդարանի 116 անդամների կողմից, որի նպատակն է նոր սահմանադրությունում Վենետիկի հանձնաժողովի առանձին խորհուրդների արտացոլումը։ Համաձայն օրինագծի 2020 թվականի խորհրդարանական ընտրություններին ընդառաջ կուսակցությունները կստանան ընտրական բլոկեր ստեղծելու մեկանգամյա իրավունք։ Բացի այդ, կվերացվի բոնուսային համակարգը, որը խորհրդարանում չբաշխված մանդատները տրամադրում է ընտրություններում առաջին տեղ դուրս եկած կուսակցությանը։ Նոյեմբերի 2-ին Վրաստանի խորհրդարանը սկսել է օրինագծի համաժողովրդական քննարկման ընթացակարգ, ինչի հետ կապված ստեղծվել է 10 մարդուց կազմված հատուկ հանձնաժողով։ Բելգիայի դատախազությունը Կատալոնիայի խորհրդարանի նախկին ղեկավար Կարլես Պուչդեմոնի և ժեներալիտետի նախկին 4 նախարարների ձերբակալության համար օրդեր է ստացել Մադրիդից։ Նշվում է, որ բելգիացի պաշտոնյաները նշել են, որ մտադիր են ուսումնասիրել փաստաթուղթն ու հարցաքննել մեղադրյալներին։ Մինչ այդ, Կատալոնիայի կառավարության նախկին ղեկավար Կարլես Պուչդեմոնը պատմել է, թե ինչու է լքել Կատալոնիան ու մեկնել Բելգիա։ RTBF հեռուստալիքին տված հարցազրույցում նա նշել է, որ արել է դա Կատալոնիայի բռնության նոր ալիքից խուսափելու համար, քանի որ երկրում կարող էր Իսպանիայի իշխանությունների դեմ ընդվզման նոր շարժում սկսվել։ Բացի այդ, նա հայտարարել է, որ պատրաստվում է առաջադրել իր թեկնածությունը Կատալոնիայում դեկտեմբերին կայանալիք խորհրդարանական ընտրություններին։ Նշենք, որ Պուչդեմոնն ու նրա մի քանի նախկին խորհրդականներ Բելգիայում ժամանել 2 շաբթի։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն ուշփար ժամանել է հավայան կղզիներ, որտեղից կուղևորվի ասիական երկարաժամկետ շրջագայության։ Դրա շրջանակներում ԱՄՆ-ի առաջնորդը Ճապոնիայի, Չինաստանի և Հարավային Կորեայի ղեկավարների հետ կքննարկի Հյուսիսային Կորեայի միջուկային խնդիրն ու Փենյանի նկատմամբ դիվանագիտական և տնտեսական ճնշման ուժեղացման հնարավորությունը։ Շրջագայության ընթացքում նա կայցելի Ֆիլիպիններ և Վիետնամ, որտեղ կմասնակցի երկու գագաթաժողովի։ Թրամփը հայտարարել է, որ հնարավոր է հանդիպել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Վիետնամում կայանալիք ասիական և խաղաղօվկիանոսյան տնտեսական խորհրդի գագաթաժողովի ընթացքում։ Շրջագայությունը կտևի մինչև նոյեմբերի 14-ը։ 20-րդ դարի ամենաաղմկահարույց սպանություններից մեկի ԱՄՆ 35-րդ նախագահ Ջոն Քենեդիի սպանության հետ կապված ևս 700 փաստաթուղթ է հրապարակվել։ ԱՄՆ ազգային արխիվից հայտնել են, որ իրենց կայքում հրապարակված փաստաթղթերի մեծ մասը վերաբերում է կենտրոնական հետախուզական վարչությանը։ Մասնավորապես մի շարք փաստաթղթեր առնչվում են Լի Հարվի Օսֆալդի Մեքսիկայում ԽՍՀՄ դեսպանատան հետ ունեցած կապերին։ Այս հրապարակումն արդեն 3-րդն է։ Հունիսին և հոկտեմբերին ազգային արխիվը հրապարակել է մոտ 6500 փաստաթուղթ կապված ԱՄՆ նախկին նորտի սպանության հետ։ Նշենք, որ հոկտեմբերի 26-ին Թրամփը ստորագրել էր Քենեդիի սպանության վերաբերյալ գրեթե 3000 անհայտ փաստաթուղթ հրապարակելու մասին հուշագիր։ Իսկ ահա Մեքսիկայի տարածքում հայտնաբերվել է վերջին 15 տարվա ընթացքում ամենախոշոր նավթահանք, այս մասին հայտարարել է երկրի նախագահ Էնրիկե Պենյա Նետո։ Երկրի վերակրուս նահանգում գտնված նավթահանքը հայտնաբերել է Pemex ընկերությունը։ Ըստ մեքսիկացիների, նավթահանքի պաշարների սկզբնական ծավալը գնահատվում է շուրջ 1.5 միլիարդ բարել նավթ։ Նախագահ Նետոն շեշտել է, որ հարմար աշխարհագրական դիրքի շնորհիվ նավթը հնարավոր կլինի արդյունահանել հնարավորինս ցածր ինքնարժեքով։ Նշենք, որ 2016 թվականին ԱՄՆ-ում հայտնաբերվել է նավթի և գազի ամենախոշոր հանքավայրը, որի ռեսուրսները գնահատվել են 20 միլիարդ բարել նավթի, 453 միլիարդ խորանարդ մետր գազի և 1.6 տասնորդական միլիարդ բարել գազի կոնդենսատի չափով։ Հայկանուշ Հայրապետյան, Օրագիծ։ Գյումրիում անցկացվում է Արցախյան մարտերում զովածների հիշատակին նվիրված բռնցքամարտի երրորդ հուշամրցաշար։ Տղա ջան, հարվածում մոտեցի։ Գյումրու Սև Բեշտ ամրոցում հանրապետության 6 քաղաքների՝ Գյումրու, Աշտիկի, Երևանի, Ճամբարակի, Վանաձորի ու Աբովյանի պատանի բռնցքամարտիկները ռինգում կպայքարեն հաղթանակի համար։ Այսօր Գյումրի ներկողմած նաև բռնցքամարտի հույսերը, հայացքները, դեև մենք ավելի շատ ծանրամարտի և ընդշամարտի մեջ էինք առած, բայց այսօր բռնցքամարտում նույնպես գյումրեցիները առաջին տեղում են։ Մրցումները պատանեկան տևում են 7 օր, բայց մենք կազմակերպել ենք այնպես, որ ամեն քաշից հրավիրելով 8 մարզիկ, որ կարողանանք 3 օրվա մեջ տեղավորվել։ Հուշամրցաշարի անցկացման գաղափարը ծնվել էր դեռ նախորդ տարի։ Կազմակերպիչները վստահ են սալավագույն հայրենասիրական դասն է մատաղ սերնդի համար։ Ապրիլյան քարորիայում զոհված զինվորներից էր նաև գյումրեցի բռնցքամարտիկ Վիկտոր Յուզիխովիչը։ Այս մարզիկները վաղ բոլորը մեր ազգի զինվորներն են դառնալու, ու շատ կարևոր է, որ յուրաքանչյուր զինվոր ոչ միայն սիրի իր հայրենիքը, նաև լինի հոգով առողջ, նաև մարմնով առողջ։ Գյումրին մարզական քաղաք է, որտեղ նշաձողը բարձր է ոչ միայն մշամարտի կամ ծանրամարտի ոլորտում, բռնցքամարտը նույնպես բացառություն չէ։ Տարբեր ժամանակաշրջաններում գյումրեցի մարզիկները հաղթանակներ են կերտել աշխարհի տարբեր ռինգներում, առավել ևս պատանիները։ Պատանիների ունեցել ենք շատ հաջողություններ և ինձ թվում է, որ հետագայում նույնպես կունենանք, որտեղ ամեն մի օլիմպիական չեմպիոն, ամեն մի աշխարհի չեմպիոն նոր ուժ է տալիս, նոր էներգիա է տալիս, որպեսզի երեխաները, այսինքն, սկսեն մարզվել այդ սպորտաձևով։ Բռնցքամարտի Շիրակի մարզային ֆեդերացիայի նախագահ Սամվել Բալասանյանն է փաստում, երբ գյումրեցի Հովանես Բաչկովը խախտեց 3 տասնամյակների լռությունը և նվաճեց չեմպիոնի տիտղոսը, այս մարզաձևի նկատմամբ հետաքրքրվածությունն ավելի մեծացավ։ Եղել են բռնցքամարտիկներ, որոնց հետ կապված մենք հույս ենք կապել, բայց հաջողություններ չենք հասել։ Եվ մենք ունեցանք մի հատ շատ նու մեխագից հետո, Ղազարյան մեխագից հետո, 30 տարի հետո, վերջապես Հայաստանի Հանրապետությունում մի լավ երիտասարդ Հովանես Բաչկով, որը կարողացավ Եվրոպայի չեմպիոն լինել և աշխարհում գրավել երկրորդ տեղ։ Առաջին անգամ Գյումրիում անցկացվող այս հուշամրցաշարը կավարտվի նոյեմբերի 5-ին։ Մարիամ Խալայթյան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։